Ամենակարևոր բանը, որ գոյություն ունի, աստվածային ճշմարտությունն է։ Դրանով մենք փրկվում ենք, սրբանում ենք և փառավոր ապագայի հույս ենք ստանում։ Դրանով մենք հասկանում ենք, թե ինչ է Աստված պահանջում մեզնից, և ըստ այդմ հասկանում ենք, թե ինչին պետք է հնազանդվենք և ինչ պետք է անենք։ Սա կյանքում օրտնվելու և հավիտենության մեջ վարձատրվելու միակ ուղին է, այնպես որ ճշմարտությունը ամեն բանից ավելի կարևոր է։ Աստված ճշմարիտ է, Սուրբ Գիրքն ասում է, թող բոլոր մարդիկ սուտ լինեն, բայց Աստված ճշմարիտ, Աստված չի կարող ստել։ Քրիստոսն ինքը ճշմարտությունն է, Սուրբ Հոգին ճշմարտության հոգին է, Աստծո խոսքը, ինչպես Հիսուսն է ասում Հովհանես 17:17-ում, ճշմարտություն է։ Մենք այստեղ ենք Աստծուն երկրպագելու ճշմարտությամբ, ինչպես Հիսուսը մեզ ցուցում տվեց, հասկանալ, հավատալ ճշմարտությունը, խոսել ճշմարտությունը, մտածել ճշմարտության մասին, հասկանալ ճշմարտությունը, քայլել ճշմարտության մեջ, սիրել ճշմարտությունը, հիանալ ճշմարտությամբ և հնազանդվել ճշմարտությանը։ Ամբողջը ճշմարտության մասին է։ Իրականում գուցե ավելի լավ կլիներ, եթե մենք մեզ անվանեինք ճշմարտության համայնք եկեղեցի, քանի որ մեր էությունը հենց դա է։ Ճշմարտությունը բուն իրականությունն է, և ճշմարտության հեղինակն Աստված ինքն է։ Նա է սահմանել, թե ինչ է ճշմարտությունը, և նա է բացահայտում, թե ինչ է ճշմարտությունը իրենից ներկայացնում։ Աստվածաշունչը աներկբաց ճշմարտություն է։ Այն պարունակում է ճշմարտության, ճշմարիտ Աստծո մասին, ճշմարիտ Քրիստոսի մասին և ճշմարիտ Սուրբ Հոգու մասին։ Ես 43 տարի եմ անցկացրել համար առ համար անցնելով նոր կտակարանով, մոտ 2 տարի Մարկոս ավետարանում, 10 տարի Ղուկաս ավետարանում, 8 տարի Մաթևոսի ավետարանում, մի քանի տարի Հովհանես ավետարանում, ինչպես նաև նոր կտակարանի մնացած հատվածում։ Ես միայն ափսոսում եմ, որ չափազանց արագ եմ անցել։ Ես շատ բան եմ բաց թողել, այնտեղ շատ ավելին կա։ Ես կարող էի նորից ու նորից անցնել այդ ամենի միջով, երբեք չսպառել այնտեղ գտնվող ճշմարտությունը։ Սակայն, քանի որ մենք ընդամենը 4 օր ունենք միասին անցկացնելու, կփորձենք որքան հնարավոր է միասին նայել ճշմարտության վերաբերյալ։ Նրանք, ովքեր գոնե մի փոքր ճանաչում են ինձ, գիտեն, որ մի քանի տարի առաջ ես մի գիրք գրեցի, որ կոչվում է Ավետարան ըստ Հիսուսի, դա իրոք հայտնություն էր ինձ համար, և ես չեմ ուզում դրա մասին շատ պատմել, քանի որ կարող եք ինքնուրույն կարդալ այն։ Երբ ես ավարտեցի ուսումս, շատ լավ սովորել էի Աստծո խոսքը, նաև հունարեն և եբրայերեն լեզուները, աստվածաբանություն, եկեղեցու պատմություն և նմանատիպ այլ բաներ։ Ես շատ լավ էի սովորել Աստծո խոսքը, և ինձ թվում էր, գիտեմ, որը որից հետո է։ Ես պատրաստվել էի ջատագովություն անելու, որպեսզի պաշտպանեմ ճշմարտությունը և հաղթեմ այն բանավեճերում, որ երբեմն առաջանում են, սակայն կար մի բան, որ չէի հասկանում և նույնիսկ չէի էլ կռահում, որ իմ ծառայության ուսումս շատ լավ սովորել էի Աստծո խոսքը, նաև հուներեն և եբրայերեն լեզուները, մեծ մասը ես կանցկացնեմ փորձելով ավետարանը բացատրել եկեղեցում, ոչ այնքան աշխարհին, որքան շատ շփոթված եկեղեցուն։ Այդպիսով ես գրեցի ավետարան ըստ Հիսուսի գիրքը, դրան հետևեց ավետարան ըստ առաքյալների գիրքը, որը պատասխանում էր այն փաստարկներին, որ նետում էին ինձ վրա ավետարան ըստ Հիսուսի գիրքը գրելուց հետո։ Դրանից հետո ես մտա մի քանի այլ գրքեր գրելու մեջ, որոնցից է ճշմարտության պատերազմը, որ վերաբերում է ավետարանի ճշմարտությանը, և մի քանի այլ գրքեր, որոնք վերաբերվում էին ավետարանի թեմային։ Սակայն կա մի գիրք, որ դեռ չեմ գրել, բայց ուզում եմ դա գրել։ Դա կլինի այս եռապատումի 3-րդ գիրքը, ավետարան ըստ Պողոսի։ Եթե դուք թերթելով բացեք ձեր ծրագիրը, կտեսնեք, որ դա այս շաբաթվա թեման է։ Դա են ինձ հանձնարարել, շնոր դեպ քեզ ծրագրի բարձրագույն իշխանությունները, և դա արժանի թեմա է, քանի որ ավետարան
Հիմնարկմանն ըստ Պողոսի թեման հարցակման է ենթարկվում։ Դուք հավանաբար լսել եք այնպիսի երևույթի մասին, որ կոչվում է նոր հայացակետ Պողոսի վերաբերյալ։ Նրանք երգում են այն ամենը, ինչ Պողոսը գրել է նոր կտակարանում, և եկեղեցին իր ողջ կյանքում հասկացել է նրա գրվածքներից, քանի որ ավետարանը հստակ վերականգնվեց ռեֆորմացիայի ժամանակ։ Ավետարանը ըստ Պողոսի թեման հարցակման տակ է։ Ես չեմ ուզում խոսել սխալների մասին, դրանում ոչ մի իմաստ չկա։ Եթե ես ձեզ փոխանցեմ ճշմարտությունը, դուք ինքներդ կկարողանաք տեսնել սխալները, սակայն մենք կնայինք ավետարան ըստ Պողոսի թեմային, որպեսզի նրա հետ միասին անցկացնենք դրանով։ Մենք դրա վրա աշխատելու համար բավականաչափ նյութ ունենք։ Մենք Պողոսի մասին բավականին շատ գիտենք, գործ կառակելուց, ինչպես նաև կան նրա գրած 13 թղթերը, այնպես որ Պողոսի վերաբերյալ մեր տրամադրության տակ շատ ավելին կա, քան կարող ենք ուսումնասիրել։ Պողոսն ավետարանն անվանում է Աստծո ավետարան, նա այն անվանում է օրդնյալ Աստծո ավետարանը, նա այն անվանում է նրա որդու ավետարանը, Քրիստոսի ավետարանը, մեր Տեր Հիսուս Քրիստոսի ավետարանը, նա այն կոչում է շնորհի ավետարան, խաղաղության ավետարան, նա այն անվանում է նաև փրկության ավետարան, իսկ որ ամենագեղեցիկն է, նա այն անվանում է իմ ավետարանը, հետո ընդարձակում և ասում, մեր ավետարանը, որն է նրա ավետարանը, որն է մեր ավետարանը, որն է շնորհի ավետարանը, խաղաղության ավետարանը, փրկության ավետարանը, Տեր Հիսուս Քրիստոսի ավետարանը, օրդնյալ Աստծո ավետարանը, որն է դա։ Մենք պետք է իմանանք, թե որն է դա, քանի որ մենք հենց այդ ավետարանն ենք քարոզում։ Մեզ համար ծանոթ խոսքերով Հռոմեացիս առաջին գլխի 15-րդ համարում Պողոսն ասում է, այնպես որ որքանի վիճակի եմ, ես պատրաստ եմ ավետարանը քարոզելու, ձեզ էլ, որ հռոմում եք, որովհետև ես Քրիստոսի ավետարանը ամոթ չեմ համարում, քանի որ այն Աստծո զորությունն է ամեն հավատացողի փրկության համար, նախ հրեայի և նույնպես հույնի ժամանակագրական իմաստով, ուրեմն ինչ էր նա քարոզում, այդ ինչ էր նա պատրաստ քարոզելու, այդ ինչ էր նա իրեն պարտավոր զգում քարոզելու, ինչ է այդ ավետարանը, հարցին բացասական կողմից մոտենալով եկեք Աստվածաշնչում, բացենք գաղատացիս առաջին գլուխը, որն ի միջայլոց մեզ համար այստեղ կլինի որպես ներածություն։ Գաղատացիս առաջին գլուխ 6-րդ համարը մեզ զգուշացնում է ավետարանը խեղաթյուրելու վտանգների մասին։ Գաղատացիս 1:6 զարմանում են, որ այդքան շուտ հեռացաք նրանից, որ ձեզ Քրիստոսի շնորհին կանչեց և դարձաք մի ուրիշ ավետարանի։ Ուրիշ ավետարան, նա ասում է, զարմանում եմ, այստեղ հուներեն թարգմանված տաումազո բառն է, այս բառը հաճախ է օգտագործված ավետարանում նկարագրելով մարդկանց զարմանքը Հիսուսի անբացատրելի հրաշքների հետ կապված։ Պողոսը անհավատալի է համարում այն, որ մարդ կարող է թողնել ավետարանը կամ թեքվել մեկ ուրիշ ավետարանի։ Պողոսը թաումածո բառը օգտագործում է երկու իրականության համար, մեկ այս հատվածում, մյուսը 2-րդ Թեսաղոնիկեցիս 1:7-10 է, որտեղ նա նկարագրում է Հիսուս Քրիստոսի վերադարձը, ինչպիսի զարմանք ու հիացմունք պետք է լինի, երբ նա գա հրաբորբոք կրակո և վրեժ խնդիր լինի ավետարանին չհնազանդ ողներից։ Այս երկու դեպքում էլ տեսնում ենք ծայրահեղ զարմանք, նա ասում է, ես զարմացած եմ, որ դուք այդքան արագ լքում և հեռանում եք նրանից, որ ձեզ կանչեց։ Մենք այստեղ խոսում ենք արդյունավետ կանչի, հավիտենական կանչի, իրական կանչի, փրկության կանչի մասին։ Այսպիսով մենք այստեղ խոսում ենք դարձի եկած մարդկանց մասին, ովքեր գայթակղվել ու գնացել էին մեկ ուրիշ ավետարանի կողմ։ Նրանք հրապուրվել էին այդ մեկ ուրիշ ավետարանը, նրանց համար մի տեսակ մտային խայծ էր դարձել։ Իսկ 7-րդ համարում նա ասում է, որ իրականում չկա ուրիշ ավետարան, սակայն կան ոմանք, որոնք խռովեցնում են ձեզ և ուզում են
աղավաղել Քրիստոսի ավետարանը։ Իսկ հետո գալիս է զգուշացումը, եթե նույնիսկ մենք, այստեղ խոնարհաբար ասում եմ մենք, որպեսզի չասի ես, կամ երկնքից մի հրեշտակ ձեզ մի ուրիշ ավետարան քարոզի, կամ այն, ինչ մենք քարոզել ենք ձեզ, նզովյալ լինի, որ նույն է ինչ անիցյալ լինի, կործանման ենթարկվի, այս բառը նաև օգտագործված է առաջին Կորինթացից 16:22-ում. Եթե մեկը Տեր Հիսուս Քրիստոսին չի սիրում, նզովյալ թող լինի, այսպիսով բոլոր ճշմարտությունների ամենակարևոր ճշմարտությունը, քանի որ ամբողջ ճշմարտությունը կարևոր է, սակայն ամենակարևոր ճշմարտությունն ավետարանն է, այսինքն ավետարանը ամենակարևորն է, այսպիսով մենք պետք է նայենք Պողոսի քարոզած ավետարանը, որ Տեր Հիսուս Քրիստոսի ավետարանն է և օրդնյալ Աստծո ավետարանը, այն խաղաղության ավետարան է, այն փրկության ավետարան է։ Ես կփորձեմ այս թեման բաշխել այն օրերի վրա, որ մենք միասին ենք անցկացնելու։ Այս երեկո ես ձեզ հետ խոսեմ ավետարանի փառքի մասին, փառավոր ավետարանի մասին։ Վաղ առավոտյան ես երկու պատգամ կունենամ նույն թեմայի վերաբերյալ՝ բավարարող ավետարանը։ Առաջին պատգամի ժամանակ մենք խոսենք այն մասին, թե ինչպես է ավետարանը բավարարում մեղավորին։ Երկրորդ պատգամը կլինի այն մասին, թե ինչպես է ավետարանը բավարարում Աստծուն։ Իսկ վաղ երեկոյան կխոսենք հաշտեցնող ավետարանի մասին։ Շաբաթ առավոտյան մենք դարձյալ երկու դասաժամ կունենանք։ Կիրակի առավոտյան մենք խոսենք խոնարհեցնող ավետարանի մասին, խոնարհեցնող ավետարան։ Իսկ կիրակի երեկոյան կարծում եմ մենք կունենանք հարց ու պատասխանի երեկո։ Մենք շատ լավ ժամանակ կունենանք։ Այսպիսով այս ժամին մենք խոսենք ավետարանի փառքի մասին, և ես պարզապես ուզում եմ, որ դուք իմանաք, որ չեմ փորձելու դա անել ժամանակագրական ձևով։ Կան ազդակներ, որ գալիս են իմ սրտին, և ես մտածում եմ ավետարանի մասին, և ես չեմ կարող ուշադրություն չդարձնել Աստվածաշնչյան մի հատուկ հատվածի, որ շարունակ ապրում է իմ հոգում։ Ես խոստովանում եմ, որ եթե նույնիսկ այս թեման չլիներ, միևնույն է, կցանկանայի այդ հատվածի մասին քարոզել և ցանկացած այլ ճանապարհով հասնել դրան։ Բոլոր ճանապարհները տանում են Երկրորդ Կորինթացից 4-րդ գլուխ, ուրեմն ձեր Աստվածաշնչում բացեք Երկրորդ Կորինթացից 4-րդ գլուխը։ Ես վերջերս եմ անցել Երկրորդ Կորինթացից թղթով և շատ ուրախ եմ դրա համար։ Եթե ես փորձեի Երկրորդ Կորինթացից թուղթը քարոզել, երբ դեռ երիտասարդ հովիվ էի, ոչ մի կերպ չէի կարողանա այն հասկանալ։ Մարդ պետք է տասնամյակների հոգևոր կյանքի փորձ ունենա, որպեսզի հասկանա, թե ինչի մասին է Պողոսը այստեղ խոսում։ Մարդ պետք է երկար տարիների ծառայության փորձ ունենա, հասկանալու Պողոսի սիրտը ու նրա զարմանալի թուղթը։ Եթե դուք ուզում եք հասկանալ Պողոսի սիրտն ու միտքը, ես ձեզ խորհուրդ կտայ Երկրորդ Կորինթացից վերաբերյալ մեկնաբանություն գնել և ամեն օր մի գլուխ կարդալ, այդպիսով դուք կկարողանաք այդ մարդուն ներսից ճանաչել, քանի որ նա իր սիրտն է բացում այդ զարմանահրաշ Երկրորդ Կորինթացից թղթում։ Եթե դուք մտածում եք ավետարանի մասին, ես գիտեմ, որ հիշում եք Գաղատացիս, Հռոմեացիս, Կողոսացիս թղթերի մասին։ Դուք կարող եք հիշել նաև նրա քարոզները Գործ Քառակելոցից, որտեղ նա հստակեցնում է ավետարանի պատգամը, բայց դուք կտեսնեք, որ այս դասընթացների ընթացքում մենք բազմաթիվ անգամներ նայելու ենք Կորինթացից թղթերը ավետարանը ավելի լավ հասկանալու համար, որոնք սակայն այդ առումով հաճախ անտեսվում են։ Երկրորդ Կորինթացից 4-րդ գլուխը մեզ կօգնի թափանցել ավետարանի փառքի մեջ։ Երկրորդ Կորինթացից թեման տառապանքն է, չարչարանքը, և սա հիանալի ելակետ է, քանի որ շատ բան է բացատրվում ավետարանի փառքի մասին։ Եթե նայեք 4-րդ համարը, վերջում այսպիսի բան կտեսնեք գրված. Քրիստոսի փառավոր ավետարանը, սա հենց մեր այսօրվա թեման է, Քրիստոսի փառավոր ավետարանը, փառավոր ավետարանը շատ սկզբունքային հասկացողություն է, կարող ենք ասել, որ այն գերազանց կարևորություն ունի, այն գերազանց բնույթ ունի, այն հզոր իրականություն է, այն
այն անզուգական կարևորություն ունի։ Փառավոր ավետարանն այն է, ինչ ավետարանը դարձնում է գերակա մյուս բոլոր բաներից, մյուս բոլոր ճշմարտություններից եւ մյուս ուղերձներից։ Պետք է հասկանաք, որ երբ ես ասում եմ, որ երկրորդ Կորինթացիսը տառապանքների մասին է, անմիջապես հարց է առաջանում, քանի որ իր այս թղթում մանրամասնորեն ներկայացնում է իր տառապանքները, ինչու է Պողոսն իր ցավերի մասին խոսում ամբողջ թղթով մեկ, եւ պատասխանը սա է. Փառավոր ավետարանի համար, որովհետև դրա նման ուրիշ ոչ մի բան չկա, չկա ուրիշ որևէ բան, որ նույնիսկ մոտենա դրան, հպվի դրան, մրցի դրա մեծության, դրա նշանակության ու կարևորության հետ. Այն գերագույն պատգամն է, այն ամենափառավոր պատգամն է, որն իր հավասարը չունի։ Նայելով այսօրվա ավետարանական եկեղեցուն, կարծում եմ, այս իրականությունը բացակայում է այնտեղ, քանի որ այնտեղ ավետարանը նսեմացվում է եւ էժանացվում։ Պողոս առաքյալի կյանքին նայելով տեսնում ենք տառապանքների կյանք, այնպես չէ։ Այսօր կան շատ մարդիկ, ովքեր առաջ են քաշում ուրիշ ավետարան, որ իրականում ավետարանը չէ, այլ դրա խեղաթյուրված տարբերակն է, որտեղ նրանք փորձում են չեզոքացնել տառապանքները, որպեսզի այն վիրավորական չլինի և ընդունելի դառնա, բայց ոչ Պողոսը։ Նրա ավետարանի ծառայությանը մարդկանց կատաղեցնում էր, բարկացնում, թշնամություն, դաժանություն, բայց նա երբեք չփոխեց իր ավետարանի պատգամը։ Երբ նա հասել էր կյանքի վախճանին, երբ կարդում ենք նրա հրաժեշտի խոսքերը, որ մեզ ծանոթ խոսքեր են 2 Տիմոթեոս թղթում, նաև 4 գլխում, այսպես է ասում. «Որովհետև ընծայվելու եմ և իմ մեկնելու ժամանակը հասել է»։ Հիշում եք այս խոսքերը։ «Բարի պատերազմը պատերազմեցի»։ Նա սկզբից մինչև վերջ պատերազմի մեջ էր։ Իսկ գիտեք, թե ինչպես այդ ամենը ավարտվեց։ Նա իր գլուխը դրեց կառապնարանի վրա, կացինը փայլատակեց արևի լույսի տակ և բաժանեց նրա գլուխը մարմնից, և նա միացավ իր տիրոջը։ Իսկ մինչ այդ նա պարբերաբար բանտարկությունների մեջ էր լինում։ Երբ նա որևէ քաղաք էր մտնում, չէր հարցում, թե ինչպիսին է այնտեղի հյուրանոցը, նա հարցում էր, թե ինչպիսին է այնտեղի բանտը, որովհետև գիտեր, որ այնտեղ էր գիշերելու, ինչպիսին է այս քաղաքի բանտը։ Եվ գուցե ինչ-որ մեկը ժամանակ առ ժամանակ մոտենում էր նրան ու ասում, «Լսիր, Պողոս, ինչու մի փոքր չթեթևացնես քո վիճակը, չէ՞ որ պարտադիր չի, որ ամեն քաղաքում բանտ ընկնես կամ քաղաքից փախչես, պետք է քեզ, որ ամբողջ կյանքումդ մարդիկ դավադրություն անեն քո դեմ, փորձեն սպանել քեզ, հրեաներից դավադրություն, հեթանոսներից դավադրություն, հասարակ ժողովրդից ու առաջնորդներից դավադրություն»։ Կարծում եմ, պետք չէ, որ դա այդպես լինի, դու կարող ես մի փոքր փոփոխություն անել։ Ինչպես էր նա դիմանում այդ ամենին, պատասխանն այն է, որ նա հասկանում էր ավետարանի փառքը։ Հիմա ես ուզում եմ նայենք 4 գլուխը և փորձենք համար առ համար անցնել այդ հատվածը։ Հիշում եմ, երբ ես սկսեցի Հռոմեացիսը, մեր ժողովուրդը իրոք ոգևորված էր և բոլորը եկել են։ Հռոմեացիսը սկսում է այսպես. «Պողոս», դրա համար իմ առաջին քարոզը Պողոսն էր, հետո մարդիկ մտածեցին, «Աստված իմ, նա ամեն անգամ մի բառի մասին է քարոզելու»։ Այնպես որ գիտեմ, որ երբեմն շատ եմ խորանում, փորում, բայց հիմա մենք ավելի մեծ հատվածներ ենք ուսումնասիրելու։ Ես ուզում եմ ցույց տալ այդ գլխի բաժանումները։ Առաջին համարի վերջում նա ասում է, «Չենք թուլանում»։ Հիմա նայենք 16-րդ համարը, որ գլխի վերջում է, որտեղ նա կրկին ասում է, «Այդ պատճառով չենք թուլանում»։ Սա իրոք կարևոր է, ցավոք սա լավագույն թարգմանությունը չէ, հուներենում դա «էկակեո» բայն է, որտեղ «կակեոն» նշանակում է «չարիք», այսինքն «վատ վարվել», «չարիք գործել»։ Պողոսն ասում է, «Նայեք, ես այնքան շատ գայթակղություններ եմ ունենում չարիք գործելու, վատ բան անելու և հեռանալու ավետարանի ճշմարտությունից, որպեսզի կյանքս թեթևացնեմ, ես այդպես չեմ անում, ես այդպես չեմ վարվում»։ Նայենք 2 Կորինթացիս առաջին գլխի 3-րդ խոսքերը. «Օրդնյալ լինի Աստված
մեր Տեր Հիսուս Քրիստոսի հայրը, գթությունների հայրը եւ բոլոր մխիթարությունների Աստվածը, որը մեզ մխիթարում է մեր բոլոր նեղությունների մեջ. Նա դեռ նոր է սկսել իր նամակը, բայց արդեն խոսում է իր նեղություններից. Նա նեղություններ բառը կրկին օգտագործում է 4-րդ համարում, 5-րդ համարում նա խոսում է իր չարչարանքների մասին, այսինքն Քրիստոսի չարչարանքների, որ իր կյանքում շատ են եղել. 6-րդ համարն ասում է, նեղություն ենք կրում, 6-րդ համարում նա դարձյալ ասում է, տառապանքներին տոկալով 8-րդ համարում նա ասում է, եղբայրներ, չեմ կամենում, որ չիմանաք այն նեղությունների մասին, որքան խիստ էին դրանք, թե ինչպես ճնշման ենթարկվեցինք մեր կարողությունից շատ ավելին և նույնիսկ հույսներս կտրեցինք ապրելուց. Նա իր առօրյա կյանքով ապրելու ընթացքում հայտնվել էր մահվան եզրին. 9-րդ համարն ասում է, բայց մենք մահվան վճիռը ունեինք մեր վրա. Այլ կերպ ասած, որքան որ ես կարող էի հասկանալ իմ մարդկային մտքով, նայելով և իրավիճակը գնահատելով, մենք չէինք ապրի. Թշնամիները շատ ուժեղ էին, շատ հնարավորություն ունեին, այնպես որ մեր անձերի վրա հույս չունեինք և մեր հույսը դրեցինք Աստծո վրա, մենք մեր հույսը դրեցինք Աստծո վրա, ոչ թե միայն մտածելով, որ նա կարող է մեզ ազատել այդ իրավիճակից, այլ որ նա մեզ վերջին օրը հարություն կտա, եթե նույնիսկ մեզ սպանեն, սակայն Աստված մեզ ազատեց այդ ահավոր մահվան վտանգից և դեռ կազատի, նա կշարունակի ազատել մեզ, մի սպառնալից իրավիճակը հաջորդում էր մյուսին, երկրորդ գլխում նա խոսում է մեկ ուրիշ տրտմության մասին, նա ասում է, դու կորընթացիներդ ինձ տրտմեցրիք, ինչպես որևէ եկեղեցի կարող է տրտմեցնել իր հովին, որովհետև եթե ես ձեզ տրտմեցնեմ, էլ ով ինձ կուրախացնի, եթե ոչ ինձնից տրտմողը, և սա գրեցի ձեզ, որ չլինի, թե երբ գամ տրտմություն կրեմ նրանցից, որոնցով պետք է ուրախանայի, վստահ լինելով բոլորիդ վրա, որ իմ ուրախությունը ձեր բոլորինն է, որովհետև շատ վշտերի ու սրտի տառապանքի պատճառով ձեզ գրեցի շատ արցունքով, այլ կերպ ասած, դուք ինձ ցավ եք պատճառում, և հետևաբար ես էլ ձեզ եմ ցավ պատճառում, և այս ամբողջը շատ ցավալի է, ինձ դուր չի գալիս ձեր վերաբերմունքը իմ հանդեպ, իսկ ձեզ էլ դուր չի գալիս իմ վերաբերմունքը, և սա խորը ցավ է իմ սրտի համար, աստորեն, Պողոսը գնացել էր Կորինթոս, բայց նրա հեռանալուց հետո ինչ-որ մեկը դատելով նրա նամակից վեր էր կացել և հրապարակայնորեն մեղադրել Պողոսին, քննադատել, դատապետել նրան, սակայն ոչ որ Պողոսին չէր պաշտպանել և դա կոտրել էր նրա սիրտը։ Եկեղեցիները երբեմն այսպիսի բաներ անում են, հիմա նայենք 4-րդ գլխի 8-րդ խոսքը, ամեն կողմից նեղված, բայց ոչ ճնշված, կարոտյալ, բայց ոչ հուսահատված, հալացված, բայց ոչ լքված, զարկված, բայց ոչ կործանված, միշտ մեր մարմիններում Տեր Հիսուսի մահը կրելով, որպիսի Հիսուսի կյանքն էլ հայտնվի մեր մարմինների մեջ, այլ կերպ ասած, մենք մշտապես մեր մեջ կրում ենք այն միտքը, որ ամեն օր հնարավոր է մահանանք Քրիստոսի համար, հիմա 11-րդ համարը, մենք միշտ մահվան ենք մատնվում, 12-րդ համար, մահը գործում է մեր մեջ, և մենք սրա մասին հետո մի փոքր էլ կխոսենք, նա այդպես էր ապրում իր կյանքը, 6-րդ գլուխ, 4-րդ համարը, որպիսի Աստծո ծառաները շատ համբերությամբ վշտերի մեջ, չարչարանքների, նեղությունների մեջ, ծեծերի, բանտերի, խրովությունների, աշխատանքների, հսկումների և ծոմերի մեջ, նա այսպես էր ապրում, 8-րդ համարում տեսնում ենք այդ ամենի հակառակը, փառքով և անարգանքով, պարսավանքով և գովասանքով, որպես մոլորեցնող, բայց ճշմարիտ, որպես անծանոթ, բայց լավ ճանաչված, որպես մեռնող, բայց ահակենդանի ենք, որպես տուժված, բայց չսպանված, որպես տրտմած, բայց միշտ ուրախ, որպես աղքած, սակայն շատերին հարուստ դարձնող, սա էր նրա կյանքը, 10-րդ գլխում նա խոսում է իր հանդեպ վերաբերմունքի մասին, 10-րդ համարում նրա քննադատները նրա մասին ասում են, նրա թղթերն ազդու և զորավոր են, բայց մարմնավոր ներկայությունը թույլ, իսկ խոսքը արհամարելի,
Իսկ գիտեք թե ինչ է դա նշանակում, որ նա տգեղ էր եւ չէր կարողանում լավ խոսել։ Նայեք, եթե դուք գեղեցիկ եք, նույնիսկ կարևոր չէ, որ չեք կարողանում լավ խոսել։ Դուք պարզապես կարող եք այնտեղ կանգնել եւ բոլորը ուրախ են։ Կամ եթե դուք տգեղ եք, բայց լավ խոսել գիտեք, մարդիկ կլսեն ձեզ։ Բայց եթե դուք եւ տգեղ եք եւ լավ խոսել չգիտեք, ոչ մի հնարավորություն չունեք։ Այսպիսով դա նրա անձին ուղված հարցակում էր։ Նրանք պարզապես ուզում էին հարվածել նրան։ Նրա ներկայությունը տպավորիչ չէր, նրա խոսքը առհամարելի էր։ Հիմա նաեւ 11-րդ գլխի 6-րդ խոսքում նրան մեղադրում էին խոսքով անվարժ լինելու մեջ, իսկ հետո գալիս է բավականին ծանոթ հատված։ 23-րդ համարն ասում է. Քրիստոսի պաշտոնյաներն են, հիմարի պես եմ խոսում, էլ ավելի ես, եւ սկսում է ներկայացնել առաքյալ լինելու իր փաստարկները։ Դրանք չէին վերաբերում ապաշխարողների քանակին, նրա գրած գրքերին, նրա քարոզած շատ վայրերին, նա ընդամենը ներկայացնում էր այն խնդիրները, որ ունենում էր Քրիստոսի ավետարանը, թշնամաբար տրամադրված աշխարհում քարոզելիս, աշխատանքներ, ծեծեր, բանտարկություններ, մահվան վտանգներ, հրեաներից 5 անգամ ծեծվել, ամեն անգամ 39 հարված կրելով, 3 անգամ ձախկվել, 1 անգամ քարկոծություն, 3 անգամ նավաբեկություն, 1 ցերեկ ու գիշեր անդունդում մնալ, շատ անգամ ճամփորդության մեջ վտանգներ, գետերից, ավազակներից, հրեաներից, հեթանոսներից, քաղաքի մեջ, անապատում, ծովի վրա, սուտ եղբայրներից, ինչպես նաև ցավի տարապանքի մեջ, հաճախ արթուն հսկումների մեջ, սովի ու ծառավի մեջ, շատ անգամ ծոմապահության մեջ, ծրտի, մերկության մեջ, եւ որ ամենադժվարն է եկեղեցիների ամենօրյա հոգսերը, նա չի խոսում կառավարման մասին։ Մի հոգի այսպես էր քարոզում. Այո, նա ծանրաբերված էր եկեղեցու կառավարմամբ։ Ինչ? Ոչ, նա չի խոսում կառավարման մասին։ Նա դա բացատրում է 29-րդ համարում. Գրատը կար մեկը, որ ես հետը տկար չլինեմ։ Գիտեք ինչ է սա նշանակում, նա այնպիսի հովիվ էր, որ երբ հավատացյալներից մեկը տկարանում էր, նա իր սրտում ցավ էր ապրում այդ հավատացյալի տկարության համար։ Նա նաև ասում է, կա մեկը, որ գայթակղվել է ու ես չեմ վառվում, նրա սիրտը այրվում էր, կոտրվում իր համայնքի անդամներից մեղքի համար։ Մեկ մարդու համար սա շատ մեծ բեռ էր։ Հիմա այս բոլորը մեր մտքում ունենալով, եկեք վերադառնանք 4-րդ գլուխ եւ իհարկե տանք այն կարևոր հարցը, որ գրավում է մեր ուշադրությունը։ Լավ, ինչ ես դու անում, Պողոս, որ այսքան խնդիրներ է առաջանում քո կյանքում։ Պողոս, դու խնդիրներ ես ունենում անհավատների հետ այն պատճառով, թե ինչ ես նրանց ասում, եւ դու խնդիրներ ես ունենում նաեւ եկեղեցու հետ կապված այն բանի հետ, թե ինչ ես նրանց ասում։ Մի փոքր հետ քաշվիր, զիջիր։ Մի օր ես հանդիպեցի Ամերիկայի մեգա եկեղեցիներից մեկի հովին, որին դուք լավ ճանաչում եք, եւ նրա մեծ աշխատասենյակում նստած էինք, երբ նա ասաց. «Մաքարթուր, ես մի խոսք ունեմ քեզ համար»։ Ես ասացի. «Շատ լավ, լսում եմ»։ Նա ասաց. «Թուլացրու»։ «Ինչ, թուլացնեմ»։ «Այո, թուլացրու»։ «Մի փոքր հետ քաշվիր, հանգստացիր»։ Գիտեք, եթե ինձ հարցնեին, թե ով է իմ հերոսը ծառայության մեջ, ես կասեի Պողոսը։ Նա միշտ իմ աչքի առաջ է։ Չեմ կարծում, որ նրա համար հեշտ է եղել։ «Լսիր, Պողոս, մի փոքր թուլացրու քո մոտեցումը, մի փոքր հետ քաշվիր, մի փոքր զիջիր, այդքան խիստ մի եղիր անհավատների հանդեպ, այդքան խիստ մի եղիր եկեղեցու հանդեպ»։ Կարիք չկա, ոչ։ Իսկ ինչու? Որովհետև նա հասկացել էր, որ Աստված այն ճշմարտության հարցում չի կարելի ջուր ծեծել։ Դուք իրավունք չունեք այն փոփոխել, իրավունք չունեք այն ձևափոխել, իրավունք չունեք երկի մաստ ու անհասկանալի արտահայտություններ օգտագործել։ Դուք կարող եք կամ ընդունել այն, կամ մերժել, սակայն իրավունք չունեք ուրիշ որևէ բան անել դրա հետ։ Պատճառը, թե ինչու էր նա գնում ծայրահեղությունների, թե ինչու էր նրա կյանքը լցված ցավով, տառապանքով, իսկ վերջում էլ ավարտվեց նահատակությամբ, այն էր, որ նա հասկացել էր ավետարանի փառքը։ Այս ամենը մեր մտքում ունենալով, եկեք վերադառնանք 4-րդ գլուխը, եւ ես հիմա կտեսնեմ, թե ինչ ունեմ ձեզ ասելու։ Անկեղծ ասած, ինքս էլ չգիտեմ, թե ինչ պետք է ձեզ ասեմ, որովհետեւ
ինքս էլ հետաքրքրված եմ այս հատվածով։ Այսպիսով, մենք տեսնում ենք, թե ինչպես էր նա տեսնում իր կյանքը ավետարանի պարքի լույսի ներքո։ Ես մի քանի կետեր կտամ ձեզ, հնարավոր է 4-ից մինչև 10 կետ, լավ, ես կնայեմ, թե ինչ կարող ենք այստեղ գտնել։ Առաջինը, նա հասկացել էր նոր կտակարանի գերազանցությունը, նա հասկացել էր նոր ուխտի գերազանցությունը։ Ավետարանի փառքի մի մաս իհարկե կապ ուներ այն բանի հետ, որ խոսքը վերաբերում էր երկար սպասված նոր ուխտին։ Հասկանում եք, թե ինչ նկատի ունի Պողոսը, երբ առաջին համարում ասում է, հետևաբար այս ծառայությունն ունենալով, ինչ ծառայություն, ինչի մասին է նա խոսում, ինչ է նշանակում հետևաբար, հետևաբար նշանակում է, որ հիմա նա ասելու է բաներ, որ նախկինում նրա ասածների հետևանքն են, այնպես չէ, հետևաբար, այս ծառայությունն ունենալով, ինչ ծառայության մասին է նա խոսում, գնանք 3-րդ գլխի 8-րդ խոսքը, ինչպես կարող է հոգու ծառայությունը ավելի փառավոր չլիներ, նա ուներ հոգու ծառայությունը, ինչպես կարող է Սուրբ Հոգու ծառայությունը ավելի փառավոր չլիներ, եթե դատապարտության ծառայությունը փառքով էր, որ օրենքներ, այնպես չէ, չէ որ օրենքն էլ փառք ուներ, չէ, դու գիտեք, որ օրենքը փառք ունի, Պողոսը դա ցույց է տալիս 3-րդ գլխում, որովհետև երբ Մովսեսը օրենքը ստացավ, Աստծո փառքը ճառագում էր նրա դեմքից, օրենքը փառք ուներ, քանի որ այն Աստծո բնույթի ուղղակի արտացոլումն էր, 9-րդ համար, ապա արդարության ծառայությունը, որքան ավելի կգերազանցի փառքով, Պողոսը կարծես ասում է, նայեք, մարդիկ իրենց կյանքն են տվել հանուն օրենքի, օրենքը փառք ուներ, սակայն նոր ուխտը, նոր կտակարանը, որ հոգու ծառայությունն է, ավելի փառավոր է, եւ մենք այստեղ վերադառնում ենք 3-րդ գլխի 6-րդ համարին, որտեղ խոսվում է ոչ թե գրի ծառայության, այլ հոգու ծառայության մասին, որովհետեւ գիրը սպանում է, իսկ հոգին կենթանացնում, հոգու ծառայությունը կամ արդարության ծառայությունը, որ նոր ուխտի փրկությունն է, մեծ փառք ունի, եթե մենք ժամանակ ունենայինք ուսումնասիրելու 3-րդ գլուխը, դուք այնտեղ համեմատություն կտեսնեք, նա հին ուխտը համեմատում է նորի հետ, նոր ուխտը կյանք է տալիս, ասում է նա 6-րդ համարում, 7-ից 9-րդ համարներ, նոր ուխտը արդարություն է տալիս, 7, 10, 11 համարներ, նոր ուխտը մնայուն է, 12-րդ համար, նոր ուխտը հույս է բերում, 13, 14 համարներ, նոր ուխտը հստակ է, 16-18 համարներ, նոր ուխտը քրիստոսակենտրոն է, 17-18 համարներ, նոր ուխտը Սուրբ Հոգով լցված է, մենք ստացել ենք այս ծառայությունը, մի ծառայություն, որ կյանք և արդարություն է տալիս, որ մնայուն ծառայություն է և չի փոխարինվի մեկ ուրիշով, ինչպես հին ուխտի հետ եղավ, այն բերում է հավերժական հույս, որ շատ հստակ է, քրիստոսակենտրոն և հոգով լցված, ահա սա է նոր ուխտի սքանչելությունն ու փառքը, դու գիտեք, թե ինչպիսի կյանք էր ապրում Պողոսը նախքան Դամասկոսի ճանապարհին Տիրոջ հանդիպելը, ինչ էր նա անում որպես իր կյանքի կարևորագույն հարց, նա հալածում էր քրիստոնյաներին, այնպես չէ, այդ փաստի տեսակետից կարող ենք ասել, որ նա ծայրահեղ կրոնավոր էր, հրեաների հրեան, մինչև վերջ կրոնին նվիրված, նա փարիսեցի էր, նա նախանձավոր էր օրենքի համար, և ըստ օրենքի արտաքին երևույթով անարատ էր, այդ բոլորը գրված է Փիլիպեցիս 3-րդ գլխում, նա այդ բոլորն իր համար շահ էր համարում, մինչև հանդիպեց Հիսուսին և հասկացավ, որ այդ բոլորը աղբ է, ձեր կարծիքով որքան կարևոր էր նրա համար նոր ուխտի իրականությունը բացահայտելը, չէ՞ կարծում, որ դա հեղաշրջում էր նրա կյանքում, դա ազատագրում էր անհույս կրոնավորությունից, իսկ ով է Պողոսը, նա հազվագյուտ դարձի եկող է, կարծում եք շատ կային փարիսեցիներ, որոնք ընդունեցին Քրիստոսին նոր կտակարանում, սակայն նրանք կապված էին իրենց կրոնավարությամբ։
Միայն մի քանիսը, նա անառակ, որ դու հազվագյուտ ավակ եղբայրներից մեկն էր, որ զղջաց իր կեղծավորության համար և ընդունեց իր մեղքը, նոր գտակարանի մուտքը փառավոր և անհավանական լուսաբաց էր, և երբ նոր ուխտի փառ կծակեց Պողոսի այդ հին ուխտի փարիսեցու վրա, նա հիմնավորապես փոխվեց, և քանի որ մենք ստացանք այս ծառայությունը, չենք ուզում ահավոր մեղք գործել, ձևափոխելով ավետարանի պատգամը, եթե դուք իրոք հասկանաք բրկության ավետարանի փառքը, երբեք չեք կարողանա ձևափոխել ավետարանը, երբ տեսնեք դրա վեհությունը, սքանչելիությունն ու լիությունը, մենք չպետք է մարդկանց տանք ավետարանի վերաբերյալ մակերեսային, մինիմալիստական հասկացություն, մարդիկ կարիք ունեն լսելու ավետարանի լիակատար փառքը, այսպիսով Պողոսը այդ բոլոր դժվարությունները կրեց առաջին հերթին այն պատճառով, որ տեսնում էր ավետարանի փառքը և այն էլ իր անձնական տեսակետից։ Փիլիպեցիս երրորդ գլխում նա նկարագրում է, թե ինչպես է փորձել իր սեփական արդարությունը հաստատել, իսկ հետո հասկանալով, որ այդ ամենը ոչինչ է, Աստու արդարությունը գտավ Քրիստոսում։ Եթե դուք իրոք վերստին ծնվել եք, հասկանում եք, որ ավետարանը պետք է քարոզվի ամեն գնով։ Երկրորդ, նա այդ ծառայությունը ընդունեց որպես ողորմություն, սա նույնպես շատ հետաքրքիր միտք է, և եկեք նայենք չորրորդ գլխի առաջին համարը, հետևաբար այս ծառայությունը ունենալով, քանի որ ողորմություն ստացանք, կան մարդիկ, որոնք մտածում են, որ վաստակել են ավետարանը քարոզելու իրավունքը, վաստակել են ավետարանը ներկայացնելու իրավունքը, թույլ տվեք ձեզ մի բան ասել, ես արժանի չեմ դրան։ Դուք նույնպես արժանի չեք, մեզանից ոչ ոք արժանի չեք քարոզել ավետարանը։ Լսեք Պողոսի խոսքերը առաջին Տիմոթեոս առաջին 12-ում, և շնորհակալ եմ մեր Տեր Հիսուս Քրիստոսին, որ ինձ զորացրեց դրանով, որ ինձ հավատարիմ համարելով ծառայության մեջ դրեց, որ նախկինում հայոյի չէի, հալածող ու անարգող, բայց ողորմություն գտա, որովհետև անհավատության մեջ չի մանալով է անում։ Գիտեք, ինչու եմ ես այս ծառայության մեջ, որովհետև Աստված ողորմած է, որովհետև Աստված ողորմած է, ես իրավունք չունեմ սա անելու, ես չեմ վաստակել այդ իրավունքը, բայց դուք սովորել եք սեմինարիայում, դա ոչինչ չի փոխում, ո, դու քարոզչության պարգև ունեք, դա ոչինչ չի փոխում, այն փաստը, որ ես կարող եմ այստեղ կանգնել, բացել Աստվածաշունչը, քարոզել Քրիստոսի փառավոր ավետարանը, ողորմություն է ինձ ման մեղավորի համար, և դա խորապես ցնցող պատիվ է և ազդեցիկ առավելություն, և լավ լուրն այն է, որ ես իմ ուժով չեմ վաստակել այս պատիվը, այլ դա ողորմություն է, ես արժանի չեմ դրան, Աստված ինքն է դա ինձ տվել որպես ողորմություն, և չնայած իմ տկարություններին, ձախողումներին, նա շարունակում է ինձ անել այդ ողորմությունը, և քանի որ ես ծառայությունը ընկալում եմ որպես ողորմություն, ես այնքան էլ մեծ ակնկալիքներ չունեմ ինձնից, թե ինչերի եմ հասնելու, կարող եք ըմբռնել այս միտքը, ես լսել եմ հովիվների մասին, որ հոգնատանջ են եղել, ինչ մասին եք դուք խոսում, հոգնատանջ, ինչ նկատի ունեք դուք, հոգնատանջ լինելը ոչ մի կապ չունի տկնաջան աշխատելու հետ, ես դեռ չեմ տեսել, որ հարթաչափը հոգնատանջ լինի, կամ մեկ ուրիշ աշխատանքային գործիք, այստեղ խոսքը չի վերաբերում ջանք անելուն, հոգնատանջ լինում են այն մարդիկ, որոնց ակնկալիքները չեն իրականանում, ես ավելին եմ արժանի, քան ես ունեմ, դուք չեք կարող այդպես վարվել ինձ հետ, ինձ մոտ ոչ մի բան չի ստացում, ինձ հետ չպետք է այդպես վարվեին, գիտեք, դուք երբեք չեք ցանկանա, որպեսզի ձեզ հետ վերաբերվեին այնպես, ինչպես դուք իրականում արժանի եք, Աստված ձեզ հետ չի վերաբերվում այնպես, ինչպես դուք արժանի եք, մարդիկ ծառայության մեջ հոգնատանջ են լինում, նրանք սպառվում են, նրանք հոգնում են լավ բաներ անելուց, քանի որ անիրական ակնկալիքներ են ունենում այն բանի վերաբերյալ, թե ինչին են իրենք արժանի, քանի որ լավ որակավորում ունեն, լավ պատրաստված են և տկնաջան աշխատել են, սակայն ճշմարտությունն այն է, որ ցանկացած օ
որ երբ ես եւ դուք արթնանում ենք եւ Տերը մեզ նորից հնարավորություն է տալիս քարոզել իր ավետարանը, ոչ ավելի եւ ոչ պակաս քան ողորմությունը։ Դա ողորմություն է եւ ես երբեք չեմ կարող անցնել ողորմությունից այն կողմ։ Լսեք, երբ ես ավագ դպրոցում էի, դեռ չգիտեի թե ինչ եմ դառնալու։ Հայրս քարոզիչ էր, պապիկս քարոզիչ էր, նրանցից առաջ երկու սերունդներ նույնպես քարոզիչներ են եղել։ Եվ դա մի տեսակ նման էր սերնդե սերունդ փոխանցվելուն, սակայն ինձ համար դա այնքան էլ ծանրակշիռ փաստակ չէր։ Ես ուզում էի պրոֆեսիոնալ մարզիկ լինել։ Ես ինձ շատ վստահ էի զգում, երբ գնդակը ձեռքումս էր, և գիտեք, մարդիկ հավանում էին ինձ, ողջունում էին, և ես նույնիսկ որոշակի ճանաչում ունեի։ Կարծում եմ, ես շատ տարբեր ճանապարհներով կարող էի գնալ, սակայն Աստված այս ծրագիրն ուներ ինձ համար, և այն երբեք չի դադարել հիացնել ինձ, այն երբեք չի դադարել սքանչացնել ինձ։ Ինչպիսի մեծ ողորմություն, որ ես կարող եմ սահանել։ Ես արդեն 5 տասնամյակ է ամեն կիրակի բարձրանում եմ այստեղ։ Կա արդյոք ավելի մեծ արտոնություն, քան սա։ Կա արդյոք սրանից ավելի մեծ պատիվ ինձ նման անարժան ծառայի համար։ Պողոսը երբեք ավետարանի փառքից առաջ չէր անցնում, և դուք դա կտեսնեք, երբ այս հատվածը ավելի ուսումնասիրենք։ Ես ավելի շատ բան ունեի ձեզ ասելու, բայց ժամանակի սխալության պատճառով եկեք առաջ անցնենք։ Սովորաբար հովիվները հենց այսպես են ասում, երբ ասելիքը վերջանում է, բայց եկեք առաջ անցնենք։ Մենք հասանք 3-րդ կետին։ Ավետարանի փառքը երևում է նրա հասկացողության մեջ, նոր ուխտի գերազանցության վերաբերյալ։ Դա երևում է նրա հասկացողության մեջ, ծառայությունը որպես ողորմություն ընդունելու, և 3-րդը, ավետարանի փառքը երևում է նրա հասկացողության մեջ, մաքուր սիրտ ունենալու անհրաժեշտության վերաբերյալ, մաքուր սիրտ։ Այն փաստը, որ դա ողորմություն է, առիթ չի տալիս մեղքին։ Սիրում եմ, թե ինչ են ասում 2-րդ համարում։ Մերժում ենք ամոթալի ծածուկ բաները։ Ես ծածուկ կյանք չունեմ։ Ես գաղտնի կյանք չունեմ։ Միթե ահավոր չէ, երբ պարզվում է, որ հովիվը ծածուկ կյանք է վարում։ Սարսափելի այնպես չէ, երբ պարզվում է, որ նա ծածուկ ամոթալի կյանք է վարում, և հանկարծ դա հայտնվում է թերթերում կամ խոսվում է հեռուստացույցով։ Պողոսն ասում է, ես ծածուկ կյանք չունեմ, ես 2 տարբեր աշխարհներում չեմ քայլում, իսկ ինչպես պաշտպանվել, եթե ինչ-որ մեկը քեզ մեղադրի դրա համար, որովհետև Պողոսին մեղադրում էին, որ նա գաղտնի կյանք էր վարում։ Իրականում մենք 2-րդ Կորինթացից թղթում տողատակերում կարդում ենք, որ նրա մասին ասում էին, որ նա փողի համար է ծառայում, իմիջայլոց ինձ էլ են դրա մեջ մեղադրել, որ նա կանանց համար է ծառայության մեջ։ Պողոսն ասում է, ես գաղտնի կյանք չունեմ, ես մերժում եմ դա։ Նա ինքնապաշտպանական խոսքեր ասում առաջին գլխի 12-րդ համարում, որովհետև մեր ուրախությունն այս է, մեր խրճմտանքի վկայությունը, հասկանում եք։ Ինձ կարող են մեղադրել, որքան ուզում են, կարևորը իմ խրճմտանքը ինձ չի մեղադրում։ Այդտեղ է, որ կամ հաղթում ես ճակատամարտում, կամ պարտվում։ Հակոբոս առաջին գլխում ասվում է, մեղքը հղիանում է ներքուստ, և վերջնական արդյունքում արտահայտվում է արտաքուստ։ Պողոսն ասում է, ներկայացրեք ձեր մեղադրանքները։ Իմ խրճմտանքը վկայում է, որ ես պարզությամբ, Աստծո անկեղծությամբ, ոչ թե մարմնավոր իմաստությամբ, այլ Աստծո շնորհով եմ վարվել աշխարհի մեջ, և մանավանդ ձեր նկատմամբ։ Ես սրանից ավելին ոչինչ չեմ կարող ասել ինձ մեղադրողներին։ Կորինթոսում կային սուտ վարդապետներ, որոնք հայտնվել էին Պողոսից հետո և ցանկանում էին խարխլել նրա հեղինակությունը։ Դրա համար են ագրում այս նամակը և ասում, իմ խիղճը մաքուր է։ Նա մի քանի անգամ է ասում դա։ Նա ավելի ուշ իր հովվական թղթերում նույնպես ասում է, որ իր խիղճը մաքուր է, իր խիղճը մաքուր է։ Նա դեմ էր կանգնում մեղքին իր կյանքում, նա խոստովանում էր իր սխալները և թողնում դրանք։ 7-րդ գլխի առաջին խոսքում նա կորինթացիներին ասում է, մեր անձերը մաքրենք մարմնի և հոգու ամեն պխծությունից, սրբությունը կատարյալ դարձնելով Աստծո երկյուղով։
ավետարանի փառքը Պողոսին հայտնվել էր նրա կյանքի մաքրության մեջ։ Ինչպես կարելի է հաստատել ավետարանի փառքը, ավետարանը քարոզելու զարմանալի արտոնության ողորմությունը, իսկ հետո ապրել կեղծավորի պես։ Եթե դուք հասկանում եք ավետարանի փառքը, եթե հասկանում եք ողորմությունը, որ ձեզ արտոնություն է տվել քարոզելու ավետարանը, ուրեմն պետք է մղվեք մաքուր կյանք ապրելու, որ Պողոսն ասում է, որ իր սրտում իրական է։ Երբ նա վկայություն է տալիս Գործ 23 և 24 գլուխներում, նա նորից երկու անգամ ասում է, ես մաքուր խղճմտանք ունեմ, ես մաքուր խղճմտանք ունեմ։ Եթե դուք իրականում հավատում եք ավետարանի փառքին, ամեն բան անում եք, որպեսզի ձեր կյանքը մաքուր լինի, որովհետև ուզում եք պատվի անոթ լինել, ինչու՞, տիրոջ օգտագործման համար պիտանի։ Այստեղ կա նաև չորրորդ կետը։ Երբ դուք հասկանում եք ավետարանի փառքը, դա չորրորդ գլխում է, աշխատում եք Աստծո խոսքը ճշգրիտ քարոզել։ Երբ ես նայում եմ քրիստոնյական TV-ին, եւ Պատրիսիան միշտ ասում է, ինչու եք դուք դա նորից նայում, ես միշտ չէ, որ լավ պատասխան ունեմ, ես ընդամենը սա կասեմ, ես արդարացիորեն սրտնեղվում եմ այն մարդկանց վրա, ովքեր խեղաթյուրում են Աստծո խոսքը, գուցե ես պարզապես կարիք ունեմ գործածել իմ Սուրբ Զայրույթը, հասկանում եք, այն մարդիկ, ովքեր ծառում են ավետարանը, ինձ ամենախորն են խոցում, որովհետև դա իմ կյանքն է, ավետարանը կյանք է, ավետարանը ճշմարտություն է, և դուք իրավունք չունեք դրա հետ մուկ ու կատու խաղալ։ Հիմա վերադառնանք երկրորդ գլխի 17-րդ համարին, որտեղ դաս ենք սովորում այն մասին, թե ինչի էին մարդիկ դա անում։ Քանի որ մենք նման ենք շատերին, որոնք Աստծո խոսքը խարդախում են, խարդախ մարդիկ, խաբեբաներ, մոլորեցնողներ, նման մարդիկ շատ կային հին աշխարհի շուկաներում, նրանք գինու հետ ջուր էին խառնում, նրանց վաճառած օճառը կեղծ էր, իսկ կավե ամանները ճաքեր ունեին, որ դրսից ցեխով ծածկված էին և շուտով ի հայտ կգան, երբ կրակի վրա դրվեին, նրանք ազնիվ չէին, նրանք կապելոս էին, որ նշանակում է խաբեբա, անազնիվ, շորթող։ Չորրորդ գլխում Պողոսն ասում է, որ չի քայլում խորամանկության մեջ, որ բանու արջա բառն է, որ նշանակում է մարդ ամեն բան անում է խաբելու համար, Աստծո խոսքը խեղաթյուրել նշանակում է ձևափոխել, փոփոխել այն, հատկապես գինին ջրի կացնելու օրինակով, այսինքն ապականել ճշմարտության քարոզչությունը։ Նայեք, եթե դուք հավատում եք ավետարանի փառքին, դուք չեք աղտոտի այն, չեք այլափոխի այն, այն մարդիկ, ովքեր հեռուստատեսությամբ ելույթ են ունենում և նենգափոխում ու ծռում են ավետարանը, որպեսզի գումար շորթեն հիվանդ մարդկանցից, ծեր մարդկանցից, մեռնող մարդկանցից, մարդկանցից, ովքեր լոտո շահելու նման սպասում են հրաշքների, իրականում չեն հասկանում ավետարանի փառքը։ Պողոսն ասում է, մենք խորամանկությամբ չենք քայլում, այլ ճշմարտությունը հայտնելով Աստծո առաջ մեզ հանձնում ենք բոլոր մարդկանց խղճմտանքին։ Գիտեք, որ ճշմարտությունը ինքնաապացուցողական զորություն ունի։ Իրոք այդպես է, ճշմարտությունը ինքնաապացուցողական զորություն ունի, որպեսզի եթե նույնիսկ մերժվի էլ, ինքն իրեն ներկայացնի մերժողի խղճմտանքին, որ պայքարում է դրա դեմ։ Տարիներ առաջ ես շատ ժամանակ էի անցկացնում Լարի Քինգի հետ, և որոշները հավանաբար տեղյակ եք այդ մասին, ես իրոք հարգում և գնահատում եմ նրան, մենք առանձին շատ կարևոր խոսակցություններ ենք ունեցել, նա լսեց ճշմարտությունը, և ոչ մի անգամ չեմ հիշում, որ բանավիճեր ինձ հետ դրա վերաբերյալ, ոչ մի անգամ, քանի որ ճշմարտությունը պարզապես հրամայական բնույթ ունի նույնիսկ մերժողների համար, ինչ որ իմաստով կարծում եմ, որ անհավատ աշխարը, որ հեռուստացույցով տեսնում է այդ կեղծիկները, ավելի լավ է հասկանում, որ դրանք կեղծիկ են, քան նույնիսկ եկեղեցին։ Եթե դուք հասկանում եք ավետարանի փառքը, ոչ մի հետաքրքրություն չունեք այդ խեղաթյուրելու, դուք ցանկանում եք մաքուր կյանք ապրել, դուք հասկանում եք ծառայության ողորմության արտոնությունը, որովհետև ուրախանում եք նոր ուխտի ավետարանի մեծությունով,
Որոշ մարդիկ ասում են, հասկանում եք, մենք պետք է փոփոխություն մտցնենք պատգամի մեջ, որովհետև այս ձևով արդյունք չենք ունենում, մենք պետք է ինչ-որ բան անենք պատգամի հետ, քանի որ այն շատ արդյունավետ չէ, իրոք, հաջորդ կետը, որ ուզում եմ ձեզ ներկայացնել, հենց սա է։ Եթե դուք հասկանում եք ավետարանի փառքը, գիտեք, որ արդյունքը կախված է Աստծուց։ Հասկանում եք, արդյունքը կախված է Աստծուց։ Հիշում եք սերնացանի առակը, ինչ է գրված սերնացանի մասին։ Ոչինչ, բացարձակապես ոչինչ։ Գրված չէ, նա ձախ ձեռքով էր ցանում սերմը, աջ ձեռքով, ոչինչ գրված չէ նաև նրա սերմի պարկի մասին, ոչինչ գրված չէ ոչ նրա մասին, ոչ նրա ցանելու կերպի մասին, բացարձակապես ոչինչ։ Առակը հողի մասին է, նույնիսկ սերմի մասին ավելին գրված չէ, քան այն, որ սերմը ճշմարտությունն է ավետարանը, այսինքն խոսքը այն մասին չէ, թե ինչպես եք դուք ցանում սերմը, խոսքը հողի որակի մասին է, իսկ ես հողի հետ գործ չունեմ, դա Սուրբ Հոգու գործն է, ես սիրում եմ այն առակը Մարկոսում, որտեղ Հիսուսն ասում է, որ սերմ ցանողը ցանելուց հետո գնում է քնելու, որովհետև գիտի, թե ինչպես է սերմը աճում, սա ճիշտ է, դուք ասում եք, մենք արդյունք չենք ունենում, իրոք կարծում եք, որ դուք պատասխանատու եք արդյունքի համար, ես լսում եմ որոշ քննարկումներ, մենք պետք է հաղթահարենք սպառողների դիմակայությունը, այդ սպառողների դիմակայությունը կոչվում է այլասերվածություն, Սպառողի դիմակայությունը նշանակում է, որ այն մեղավորին, որ չի կարող և չի ցանկանում ապաշխարել, պետք է թողնել իր կամքին։ Նայեք երրորդ համարը, սա այնքան խելամիտ է, Պողոսի ամբողջ խոսքը այնքան իմաստալից է, ձեզնից շատերը կարող են ասել, Պողոս, սա հուսահատեցնող է, դու քաղաքից քաղաք ես գնում, իսկ եկեղեցիները փոքր են, խնդիրներով լի, քաղաքները քեզ մերժում են, առաջնորդները մերժում են, հասարակ ժողովուրդը քեզ մերժում է, նրանք ուզում են սպանել քեզ, հրեաները հետապնդում են քեզ, դու այնքան էլ մեծ արդյունք չունես, և ահա պատասխանը, եթե մեր ավետարանը ծածկված է, ապա միայն Կորսյան մատնվածների համար, սա մարդկանց դասակարգ է, սա ողջ մարդկային ցեղի բնական դիրք է, ես չեմ խնդիրը, ինչպես նրանք կարող են ընդունել խոսքը, չորորդ գլխի, չորորդ համարը, այս դարի Աստվածը կուրացրեց չհավատացողների մտքերը, որպեսզի Քրիստոսի փառավոր ավետարանի լույսը չծակի նրանց վրա, Քրիստոսի, որ պատկերն է Աստծո, խնդիրը ձեր միջոցները չեն, խնդիրը սիրտն է, մարդիկ ուզում են իրենց պրագմատիկ ձևով արդյունավետ ավետարանչություն անել, իրոք պատգամը ավելի ընդունելի դարձնել, սպառողների դիմադրությունը հաղթահարելու համար, մենք սրա մասին ավելին կասենք Սուրբ Գրքի մյուս հատվածները նայելիս, մի պահ ձեզ պատկերացրեք նրա իրավիճակում, ես մի գիրք եմ գրել, Ստրուկ, որոշները տեսել եք այդ գիրքը, պատկերացրեք, որ փորձում եք այս ուղերձը վաճառել ստրուկներով լի մի աշխարում, մի հրեա, որ խաչվեց Երուսաղեմում, մերժված իր ժողովրդի առաջնորդներից, որպես սովորական մի հանցագործ, դատապարտված հռոմեացիների կողմից, իսկ վերջում հարություն է առել մեռելներից, նա է միակ ճշմարիտ և կենդանի Աստվածը, միակ փրկիչը, և նա ուզում է, որ դու լինես նրա ստրուկը, օ, իրոք, բայց դրա համար դու պետք է մերժես մյուս բոլոր տերերին, խոստովանես մեղքերդ, ապաշխարես, և նրա մոտ գնաս որպես փրկության միակ աղբյուրի, ինչ եք ասում, խաչված հրեա, սա էր Պողոսը քարոզում հեթանոս աշխարում, և դու պետք է ոչ միայն հավատաս նրան, այլև դավանես, որ նա քո տերն է, իսկ դու նրա ստրուկը, այսպիսի ապրանքը շատ դժվար է վաճառել, դուք չեք կարող հաղթահարել սպառողների դիմադրությունը հեթանոս աշխարում, երբ մի խաչված հրեայի մասին խոսում եք նրանց հետ, ովքեր հին կտակարանից անտեղյակ են, ովքեր ոչ մի պատկերացում չունեն զոհերի համակարգի մասին, և ասում եք նրանց, որ հավատան, որ այդ խաչված հրեան մարմնավորված Աստված է, միակ փրկիչը, միակ ճշմարիտ և կենդանի Աստվածը, փրկության միակ հույսը, և դուք պետք է դառնաք նրա ստրուկը, այսպիսի ապրանքը մարդկորեն ասած հաստատ չեն թռցնի։
Դրա համար է նա առաջին կորինթացիս առաջին գլխում ասում, որ խաչ է քարոզում, որ շատերի համար ինչ է հիմարություն, հիմարություն, արդյունքը կախված է Աստծուց, սա է ծառայության ուրախությունը, ես պատասխանատու եմ ցանելու համար, ես պատասխանատու չեմ աճեցնելու համար, ես չեմ կարող կյանք տալ, Աստված է միայն կյանք տալիս, ինձ դուր է գալիս այս միտքը 5-րդ համարում, մենք մեզ չենք քարոզում, մեթոդներ, որ մենք ենք հորինել կամ անձնական պատմություններ մեր մասին, այլ Քրիստոս Հիսուսին տիրոջը, Եվ բոլորին կոչ ենք անում դառնալ Հիսուսի ստրուկները։ Դու կարող ես ասել՝ լավ, բայց ինչպես ես դու ակնկալում արդյունքի հասնել այդ տեսակ պատգամով։ Ահա պատասխանը 6-րդ համար, որովհետև Աստված, որ հրամայեց, որ լույս փայլի խավարից, նա ինքը փայլեց մեր սրտերում Աստծո փառքի իմացության լույսը տալու Հիսուս Քրիստոսի դեմքով։ Միթե սա ամենախորը համարը չէ։ Օ, իսկ գիտեք ինչ են ասում, նա խոսում է առաջագործության մասին, Աստված ասաց, լույս լինի, և այն ստեղծեց։ Սա է փրկության օրինակը, Աստված մտնում է մեղավորի սրտի խավարի մեջ և միացնում է Աստծո փառքի գիտության լույսը Քրիստոսի դեմքով, սա է, որ ծառայությունն այսքան ազդեցիկ է դարձնում, եթե դուք ամեն բան չափեք արդյունքներով, ուրեմն պետք է քարոզեք ինքները ձեզ, ձեր մեթոդները, ձեր ոճը, դուք կբռնվեք ձեր զգեստապահարանով, ձեր սեփական մոտեցմամբ, ձեր երաժշտությամբ, ձեր մշակութային առանձնահատկություններով, իսկ եթե դուք հասկանում եք ավետարանի փառքը, դուք նաև հասկանում եք ձեր անձնական անկարևորությունը, ուրեմն ինչի մասին եք դուք խոսում, եթե դուք հասկանում եք ավետարանի փառքը, նորից կրկնենք, դուք հասկանում եք նոր ուխտի գերազանցությունը, ծառայության ողորմությունը, մաքուր սիրտ ունենալու անհրաժեշտությունը, Աստծո խոսքը ճշմարտորեն քարոզելու կարևորությունը, այն, որ արդյունքը կախված է միայն Աստծուց, և որ դուք անձամբ անկարևոր եք, անկարևոր։ Ես այս տարվա ընթացքում շատ անգամ եմ անդրադարձել այս 6-րդ համարին։ Մենք այս գանձն ունենք, ի՞նչ գանձ, ավետարանի գանձը հողե անոթներում, հողե անոթը կավե աման է, կավե աման, հիմա խնդրում եմ ինձ հետ միասին հասկացեք սա, կավե աման, ինչի համար եք դուք տանը օգտագործում կավե ամանը, մեջը հող լցնելու և ծաղիկ տնկելու համար, հին ժամանակներում կավե ամանը դյուրաբեկ էր, տգեղ և արագ փոխարինելի, սակայն կարծում եմ լավագույն պատկերը հասկանալու, թե ինչպես էր օգտագործվում կավե ամանը, 2 Տիմոթեոս 2 գլխի 20-րդ համարում է, բայց մի մեծ տան մեջ ոչ միայն ոսկե և արծաթե անոթներ են լինում, ինչ ենք մենք անում, ոսկե կամ արծաթե ամաններով սնունդ ենք մատուցում, ոսկե և արծաթյա ամաններ, այլ նաև փայտե և հող է, որոշները պատվի համար են, որոշները անարգության, դուք պատրաստ եք սրան, մենք սնունդը մատուցում ենք ոսկե և արծաթե ամաններով, իսկ աղբը թափում ենք փայտյա և կավե ամաններով, որ աղբամաններ են տան աղբը թափելու համար, դուք գիտեք, որ Լյութերի համար այդպես էլ ասում էին, նա աղբաման է, հիմա վերադառնանք մեր համարին, մենք գանձ ունենք կավե աղբամանի մեջ, այստեղ անձնական նսեմացման զգացողություն կա, ճիշտ է, անձնական անկարևորության, ընդամենը կավե աման, առաջին կորինթացիսում Պողոսը այնպիսի խոսքեր է օգտագործում, որ շատ մարդկանց համար նեղ սրտություն կառաջացներ, որով փորձում է ցածրացնել որոշ ծառայողների ինքնակարևորությունը, լսեք թե ինչ են ասում առաջին կորինթացիս 4 գլխի 13-րդ համարում, մենք աշխարհի աղտեղության պես ենք դարձել և բոլորի անարգանքի առարկան, աղտեղություն բառը այստեղ վերաբերվում է այն
սննդի մնացորդին, որ մնացել է ամանի տակ, տակացնելուց ու սառացնելուց հետո, որ պետք է քերվի ու դուրս թափվի։ Պողոսն ասում է, որ մենք աշխարհի աղտեղության պես ենք դարձել, կարծես ամանի տակի թերմած կլինենք, մենք կավե անոթներ ենք։ Հասկանում եք, շատ կարևոր է, երբ մենք հասկանում ենք ավետարանի փառքը, որպեսզի մեր եսով, մեր ինքնամեծարանքով չմրցենք ավետարանի հետ, որ շատ զզվելի բան է։ Ժամանակի առումով փորձեմ համառոտ ասել. Պողոսը ընդունել էր տառապանքների օգուտը։ Երբ դուք հասկանում եք ավետարանի փառքը, սա արդեն մեկ այլ կետ է։ Դուք հասկանում եք տառապանքի օգուտները։ Եթե ուզում եք ավելի արդյունավետ լինել, պետք է ավելի շատ տառապեք։ Հակոբոսն ասում է, երբ այլև այլ փորձությունների մեջ ընկնեք, այդ բոլորը ուրախություն համարեցեք։ Դուք երբեք չեք հասկանա ծառայությունն ու արդյունավետությունը, եթե չտարապեք։ Շատ կարճ անդրադառնանք 8-12 համարներին։ Ամեն կողմից նեղված, բայց ոչ ճնշված, կարոտյալ, բայց ոչ հուսահատված, հալածված, բայց ոչ լքված, զարկված, բայց ոչ կործանված, միշտ մեր մարմիններում Տեր Հիսուսի մահը կրելով, որպեսզի Հիսուսի կյանքն էլ հայտնվի մեր մարմինների մեջ։ 11-րդ համարը նույն միտքն է, որովհետև մենք, որ ողջ ենք Հիսուսի համար, միշտ մահվան ենք մատնվում։ 12-րդ համար, մահը գործում է մեր մեջ, իսկ կյանքը ձեր մեջ։ Բանալին հենց այստեղ տեղ է, մահը գործում է մեր մեջ, իսկ կյանքը ձեր մեջ, որքան մեծ է քո կյանքի զոհաբերությունը, որքան շատ ես դու տարապում, այնքան ավելի ուժեղ ես դու դառնում։ Բացեք 2 Կորինթացի 12-րդ գլուխը, որովհետև մենք չենք կարող սա կիսատ թողնել։ 12-րդ գլխի 7-րդ համարը, որպեսզի հանկարծ հայտնությունների առատությամբ չհպարտանամ։ Պողոսը հայտնությունների առատություն ուներ։ Դու գիտեք, որ նա անձամբ հանդիպել էր հարուցյալ Քրիստոսի հետ Դամասկոսի ճանապարհին, ինչպես նաև մի քանի ուրիշ անգամներ, և կարող էր շատ հպարտանալ դրանով, որպեսզի նրան հետ պահեր ինքնամեծարանքից, քանի որ նա հենց նոր էր խոսել իր երրորդ երկինք այցելության մասին, որտեղ լսել էր բաներ, որոնց մասին նույնիսկ չէր կարողանում խոսել։ Նա այդ ամենը կարող էր օգտագործել սեփական փառքի համար, սակայն որպեսզի նրան հետ պահի ինքն իրեն բարձրացնելուց, Պողոսն ասում է, ինձ մարմնի խայթոց տրվեց։ Խայթոց բառը իրականում բիզ է, սրածայր երկաթ, որ պատրաստ էր բառացիորեն մխրճվելու նրա հպարտ մարմնի մեջ։ Այդ խայթոցը բնութագրվում է որպես սատանայի հրեշտակ, որ ագելոս բառն է, ինչ է սատանայի ագելոսը, չար ոգի, չար ոգին ուղակի հարձակվում էր Պողոսի վրա։ Սրա լավագույն բացատրությունն այն է, որ այդ չար ոգին առաջնորդում էր սուրբ վարդապետներին, որոնք ավիրում էին Կորինթոսի եկեղեցին, որին Պողոսը սիրում էր, և հետևաբար նրա սրտի մեջ կարծես սուր էր մխրճվում այդ եկեղեցու սիրո պատճառով։ Երբ սուրբ վարդապետները չար ոգուց առաջնորդված վնաս էին հասցնում Կորինթոսի եկեղեցուն, Պողոսը տանջվում էր այդ ցավից, և Տերը դա թույլ էր տալիս, որպեսզի նրան հետ պահեր հպարտանալուց։ Տերը քեզ որպես հովիվ բավականաչափ դժվարություններ կտա, որպեսզի հետ պահի ինքնամեծարանքից, նույնիսկ եթե ստիպված լինի չար ոգի օգտագործի դժվարություն ստեղծելու համար։ Նա ասում է, որ 3 անգամ խնդրեց տիրոջը, որ հեռացնի դա իրենից, սակայն Տերն ասաց, իմ շնորը բավարար է, քանի որ իմ զորությունը կատարյալ է դառնում, որտեղ տկարության մեջ։ Որքան շատ ես ինքդ քեզ մեծարում, այնքան շատ ես տիրոջը ստիպում, որ նա խոնարհեցնի քեզ։ Եթե դուք հասկանում եք ավետարանի փառքը, դուք նաև հասկանում եք տառապանքի օգուտները, տառապանքը քեզ որպես գործիք ավելի արդյունավետ է դարձնում, որովհետև այն քեզ տալիս է զորություն, որ կատարվում է տկարության մեջ։ Պողոսը հասկացել էր սա, հետևաբար ավելի շուտ ուրախությամբ իմ տկարություններով կպարծենամ, որ Քրիստոսի զորությունը բնակվի իմ մեջ։
մեջ, այդ պատճառով տկարությունների, նախատինքների, կարիքի, հալածանքների ու նեղությունների հոժար եմ Քրիստոսի համար, որովհետև երբ ես տկար եմ, այն ժամանակ եմ զորավոր, որքան շատ ես ինքդ քեզ մեծարում, այնքան անպիտան ես դառնում, եւս երկու միտք միջև ավարտվել է, ավետարանի փառքը հասկանալը այս բոլորը հասկանալն է, ես նորից չեմ անցնի դրանցով, այլևս երկու բան կառաջարկեմ, խորհրդացելու համար, հասկանալ համոզվածության անհրաժեշտությունը, ավետարանի փառքը հասկանալը, սա մի տեսակ հանրագումարի է բերում այն ամենը, ինչ միջև հիմա ասացինք, նաև համոզվածության անհրաժեշտությունը հասկանալն է, այս հատվածներին ես հաճախ եմ անդրադարձ կատարում, երկրորդ Կորինթացիս 4-րդ գլուխ 13-րդ համար, հավատի միևնույն հոգին ունենալով, ինչպես գրված է, եւ մեջբերում է անում Սաղմոս 116-ից, հավատացի, դրա համար խոսեցի, մենք էլ հավատում ենք, դրա համար էլ խոսում ենք, մարդիկ տարիների ընթացքում ասել են ինձ, դուք ուղղակի ձեզ չեք զսպում, այնպես չէ, ոչ, մի հոգի ինձ ներկայացնելիս ասաց, Ջոն Մակարտուրը որպես անձնավորություն շատ ավելի լավն է, քան երբ քարոզում է, եւ գիտեք ինչ որ իմաստով ես դա հասկանում եմ, ես չեմ աշխատում բոլորի հետ մենամարտի բռնվել, ես ընդամենը փորձում եմ հրճակել ճշմարտությունը եւ հասկանում եմ, որ ճշմարտությունն իր համար թշնամիներ է ստեղծում, սակայն հարցը համոզվածության անհրաժեշտության մասին է, ահա դա է բարոյական մաքրությունը, դուք չեք կարող ինչ որ բան քարոզել, իսկ հետո չհետաքրքրվել, թե արդյոք այնտեղ հասավ, դուք չեք կարող ասել, գիտեք ինչ, ես հավատում եմ սրան, բայց չեմ կարող դրա մասին խոսել, որպեսի չվիրավորեմ մարդկանց, եթե դա ճիշտ է, ապա դուք հանձնարարություն ունեք քարոզել դրա մասին, հավատացի, դրա համար խոսեցի, այն ամենը, ինչ ես քարոզում եմ, ես հավատում եմ, մարդիկ ասում են, ինչու եք դուք ամեն բանի համար այդքան ոգևորվում, որովհետև երբ ես համոզվում եմ, որ դա հենց այնն է, ինչ Աստծո խոսքը նկատի ունի, ես ոգևորվում եմ, քանի որ դա ճշմարտություն է, հավատացի, դրա համար էլ խոսեցի, սա ոգևոր չափահասություն է, չափահաս մարդու պահվածք է խոսել համոզմունքով, այսպիսով ինչ սովորեցինք մենք այս երեկո, մենք համառոտ ներկայացրեցինք եւ սովորեցինք, որ եթե նոր ուխտի փառքը հասկանանք այնպես, ինչպես Պողոսն էր հասկանում, կտեսնենք, որ այն բազմաթիվ կիրառություններ ունի մեր կյանքում, դուք երբեք չեք կարողանա ավարտել նոր ուխտի գերազանց փառքը, միշտ կհասկանաք ծառայության արտոնությունը որպես ողորմություն, որին դուք չեք արժանացել, դուք կնվիրվեք մաքուր սիրտ ունենալուն, որովհետև չեք ցանկանում անել որևէ բան, որը ձեզ պակաս պիտանի կդարձնի այս փառավոր ավետարանի հռչակման մեջ, դուք ձեզ պատասխանատու կզգաք Աստծո խոսքը ճշգրիտ մեկնաբանելու հարցում, եւ երբ պետք չեք խեղաթյուրի այն, հաստատ կիմանաք, որ արդյունքը կախված է միայն Աստծուց, որ փառք է ստանում ավետարանի միջոցով, սրանք շատ հիմունքային նշանակություն ունեն, դուք ինքներդ ձեզ կտեսնեք որպես կավե անոտ, որ անձնական անկարևորությունն է ներկայացնում, դուք կընդունեք տարապելու օգուտները, որ աստվածային զորություն է առաջացնում տկարության մեջ, դուք կհասկանաք, որ այս ավետարանը արժանի է համոզմունքի, արժանի է մաքուր կյանքի, որովհետև ինչին որ հավատում եք, ճիշտ դա էլ քարոզում եք, եւ վերջապես, երբ դուք հասկանում եք ավետարանի փառքը, բարձրությունը վեր եք դասում ներկադժվարություններից, 13-15-րդ համարներում Պողոսն ասում է, հավատացի, դրա համար խոսեցի, 14-րդ համար, եթե ես մահանամ, գիտեմ, որ Հիսուսը ինձ հարություն կտա, նաև ձեզ էլ հարություն կտա, եւ բոլորիս միասին կներկայացնի Աստծո առաջ, դրա համար ես շարունակում եմ խոսել, որովհետև իմ քարոզած ճշմարտությունը, շնորհի ճշմարտությունը, ավելի ու ավելի մարդկանց է ներգրավում, եւ դրա պատճառով շատերի գոհությամբ էլ ավելի առատ կլինի Աստծո փառքի համար, եւ երկնային այդ տեսարանով, որ նա ներկայացում է 15-րդ համարի վերջում,
Անցում է կատարում 16-րդ համար եւ մենք արագ կանցնենք դրա վրայով։ Այդ պատճառով չենք թուլանում, որ նույնը ինչն ասում է առաջին համարում, որովհետեւ մենք հավիտենականը գերադասում ենք ժամանակավորիցը, ապագան ներկայից, թե մեր արտաքին մարդը կործանվում է, սակայն մեր ներքին մարդը նորոգվում է օրեցօր, քանի որ մեր թեթև նեղությունը, որ մի պահ է միայն շատ ավելի գերազանց եւ հավիտենական փառքի արժեքը առաջ բերում մեզ համար։ Ես այս կյանքում հեղինակություն չեմ փնտրում։ Ես այս կյանքում հաջողություն չեմ փնտրում։ Ես շատ ավելի անհանգստացած եմ հավիտենական փառքի մեծությամբ, հավատարմությամբ, որ ապագայում կվարձատրվի հավատարիմ Աստծո կողմից։ Ես չեմ անհանգստանում ժամանակավոր թեթև նեղությունների պատճառով և չեմ էլ կարող դրանք համեմատել հավիտենական օգնությունների հետ։ Ես չեմ փնտրում երևացող բաները։ Ես չեմ ուզում, որ իմ կյանքը մարդկանց որեն բացատրվի, ես ուզում եմ, որ իմ կյանքը միայն աստվածային ձևով բացատրվի, այնպես որ Պողոսը հասկացել էր ավետարանի փառքը։ Մենք այս առավոտ պատրաստվում ենք տեսնել, թե ինչն է նոր ուխտը այդքան փառավոր դարձնում, երբ խոսելու լինենք ավետարանի բավարարող իրականության մասին։ Հայրը մեր, մենք շնորհակալ ենք անսահման բարության համար, որ մեզ տվել ես քո Սուրբ խոսքը։ Շնորհակալ ենք, որ այն իր մեջ ճշմարտության շրջանակ ունի, և անկախ այն բանից, թե քանի անգամ ենք այն կարդում, միևնույն է, այն դարձյալ թարմ է ու կենդանի։ Շնորհակալ ենք, որ այն անառարկելի է, որ այն կյանք է։ Շնորհակալ ենք, որ այն հստակ է, պարզ է, և մենք հասկանում ենք այն։ Այն մեր մտքերը լցնում է ճշմարտությամբ, մեր սրտերը ջերմացնում ջերմեռանդությամբ ու նախանձավորությամբ և մղում է մեր ոտքերը հնազանդության։ Փառավորվիր և մեծարվիր այս օրերում, երբ մենք միասին ուսումնասիրում ենք քո խոսքը, իրականացրու քո բարի նպատակը ամեն մեկիս կյանքում։ Աղոթում ենք Քրիստոսի անունով, ամեն։